Շարունակում ենք աշխատել առաջին լրատվականի ուղիղ եթերում, տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը, առաջարկում եմ ծանոթանալ թարմացվող վերջին լուրերին. Արցախում իրավիճակը շարունակում է մնալ ծայրաստիճան լարված, պաշտպանության բանակից հաղորդում են, որ այսօր կեսօրին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կիրառել են հարվածային անօթաչու թռչող սարքեր, այդ թվում նաև Բայրակթար, ինչի հետևանքով ցավոք զոհվել է Արցախի պաշտպանության բանակի երկու պայմանագրային զինծառայող. Վիրավորների թիվը ճշտվում է, ավելի վաղ հայկական կողմը հաղորդել էր 5 վիրավորի մասին։ Արցախի տեղեկատվական շտաբից փոխանցում են ռուսական խաղապահ զորակազմին հաջողվել է այս փուլում միայն դադարեցնել Փարուխ համայնքի հատվածում ադրբեջանական զինված ուժերի առաջխաղացումը, սակայն ռուսական խաղապահ զորակազմին չի հաջողվել լուծել իր առաքելության շրջանակում գտնվող հիմնական խնդիրը. Փարուխ գյուղ ու հարակից տարածքներ ներխուժած ադրբեջանական զորքերը շարունակում են մնալ տեղերում։ Արցախի իշխանությունները այնուամենայնիվ հույս են հայտնում, որ ռուսական կողմի վճռական ջանքերի շնորհիվ հաջողվի ադրբեջանական զորքերին վերադարձնել ելման դիրքեր։ Հակառակ պարագայում լուրջ կերպով կասկածի տակ են դրվում Արցախում ապրող խաղաղ բնակչությանը տրված անվտանգային հրաշխիքները։ Պաշտոնական աղբյուրներն այսօր ավելի վաղ նաև հաստատեցին տեղեկությունը, որ Ադրբեջանի զինված ուժերը երեք ներխուժելով Արցախ գրավել են Փարուխ գյուղն ու հարակից դիրքերը, իսկ գիշերը կրակ են բացել պաշտպանության բանակի ստորաբաժանումների ուղղությամբ, կիրառել նաև հարվածային աթս-ը։ Ըստ Արցախյան աղբյուրի, ադրբեջանական կողմն ունի 5 զոհ, որը Բաքուն հերքում է։ Նշենք, որ համացանցում տեսանյութ է տարածվում, որ Փարուխում դիրքավորված ադրբեջանական զինուժը տեխնիկայով ճանապարհ է բացում դեպի Քարագլուխ ռուս խաղապահների ներկայությամբ։ Մեկ այլ հրատապ լուր ենք ստացել Արցախի, Ստեփանակերտի զինվորական հոսպիտալում ծանոթացել են մարտի 25-ին Ադրբեջանի կողմից իրականացված հանցավոր գործողությունների հետևանքով վիրավորում ստացած անձանց առողջական վիճակին, այս մասին հայտարարում են աղբյուրները, նշենք, որ ըստ այս հաղորդագրության, որը տարածել է Արցախի մարդիրավունքների պաշտպանը, այս պահին ճշտված տեղեկություններով 14 անձինք ստացել են տարբեր աստիճանի վիրավորումներ, 10-ի վիճակը բժիշկների կողմից գնահատվում է թեթև, մեկը միջին ծանրության, մեկը ծանր, երկու անձանց վիճակը ծայրահեղ ծանր է։ Որակվում վիրավորների հետ ունեցած առանձնազրույցներից պարզվել է, որ վիրավորված գրեթե բոլոր դեպքերը արձանագրվել են Ադրբեջանի զինված ուժերի կողմից անօթաչու թռչող սարքերի կիրառման հետևանքով, Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից համակարգային կերպով իրականացվող էթնիկ զտման ու ցեղասպանական գործողությունների պայմաններում Արցախի պաշտպանության ուժերը անառարկելիորեն իրականացնում են միջազգային փաստաթղթերով ամրագրված ինքնապաշտպանություն, ապահովելու Արցախի ժողովրդի կյանքի և գոյության իրավունքը, նշեմ, որ այս մասին հայտարարել է Արցախի մարդիրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Ռուս խաղապահների հրամանատարությանը մոտ կանգնած աղբյուրը այս քիչ առաջ ձեր դիտած տեսանյութի առնչությամբ զավեշտալի մեկնաբանություն է տվել Սպուտնիկ Արմենիային։ Նա հայտնել է, որ ռուս զինվորականները ոչ թե ադրբեջանցիներին են օգնում, այլ որ առաջանան այլ հատուկ տեխնիկայի օգնությամբ աշխատանքներ են իրականացնում շփման գծում դիրքերի մոտենալու ուղիները ոչնչացնելու ուղղությամբ։ Հատուկ տեխնիկայի օգնությամբ ճանապարհներին ստեղծվում են արհեստական արգելքներ և առվակներ, որ կողմերից ոչ մեկի մոտ ցանկություն չառաջանա կրկին վերադառնալ և զբաղեցնել այդ բլոկպոստերը, կայքին հայտնել են ռուս խաղապահները։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ այսօր մարտի 25-ին հեռախոսազրույց է ունենալու Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Այս մասին Պուտինը հայտնել է մշակույթի և արվեստի բնագավառում մրցանակների դափնեկիրների հետ հանդիպման ժամանակ։ Մեջբերում եմ, Երևանի մասին ձեր բարի խոսքերը հնարավորություն կունենամ այսօր փոխանցել Հայաստանի վարչապետին, ում հետ հեռախոսազրույց եմ ունենալու։ Կարծում եմ, նրան հաճելի կլինի, Պուտինի խոսքերը մեջբերել է ռուսական 10-ը։
Հայաստանի արտգործնախարարությունը հաղորդում է, որ շարունակվում է 3 մեկնարկած ներխուժումը ադրբեջանական։ ԱԳՆ-ն ակնկալում է, որ խաղապահ զորախումբը միջոցներ կձեռնարկի ադրբեջանի զինված ուժերի դուրսբերումը խաղապահների պատասխանատվության գոտուց իրականացնելու համար։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն այսօր հերքեց թե ընդհարման, թե ադրբեջանական զոհերի մասին հայկական կողմի հաղորդումը, այն որակելով տեղեկատվական սադրանք և վստահեցրեց, թե առանց ուժի կիրառման շարունակում են դիրքերի և տեղակայման վայրերի ճշգրտումը, ինչպես պնդել էին նախորեին։ Իսկ նշեմ, որ մինչ այդ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն այսօր ադրբեջանցի գործընկերոջ հետ հեռախոսազրույցում քննարկել է Ղարաբաղում սրված իրավիճակը կայունացնելու ուղիները, իսկ երեկ Շոյգուն նաև հեռախոսազանգ էր ունեցել Հայաստանի պաշտպանության նախարարի հետ, նա քննարկել էր իրավիճակը Լեռնային Ղարաբաղում։ Այսօր արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն ընդունել է ԵԱԿ-ը գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկին։ Հանդիպմանը շեշտվել է ադրբեջանական ստորաբաժանումների մարտի 23-ի ելման դիրքեր վերադարձի անհրաժեշտությունը։ Ցանկացած իրավիճակ, որը բացասաբար է ազդում խաղաղ բնակիչների կյանքի վրա, Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի համար խիստ մտահոգիչ է։ Լեռնային Ղարաբաղում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի առաքելության ղեկավար Նիկոլյա Ֆլյորին նշել է խնդիրները, որոնք առաջացել են գազամատակարարման դադարեցման հետևանքով։ Այս օրերին Կարմիր Խաչը կապի մեջ է եղել համապատասխան կառույցների հետ կարիքների վերաբերյալ հստակ պատկերացում կազմելու համար և արդեն իսկ սկսել են շուրջ 200 էլեկտրական տակացուցիչների ձեռքբերման գործընթացը, հայտնել են Կարմիր Խաչից։ Հայաստանյան իշխանությունը հստակ պատասխաններ ակնկալում ռուսական կողմից Արցախի իրադարձությունների առնչությամբ։ Ազգային ժողովում հրավիրված ասուլիսին հայտարարել է արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը։ Հստակեցնելով, այս պահին Ադրբեջանի թիկունքում են Փարուխ գյուղը և շրջակա դիրքերը։ Աղաջանյանից լրագրողները հետաքրքրվել են, եթե հայկական կողմը դժգոհ է ռուս խաղապահների գործունեությունից, քննարկվում է արդյոք Արցախում այլ միջազգային խաղապահ ուժեր տեղակայելու հարցը։ Սպառված չէ ռուս խաղապահների արդիականությունն այդ նշված վերջիներիս պատասխանատվության ներքո գտնվող տարածքում, և մենք կարծում ենք, որ վերջիներս հետ հնարավոր է այնուամենայնիվ լուծումներ գտնել, ասել է Աղաջանյանը։ Այսօր ազգային ժողովում էր նաև Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը, որը լրագրողների հետ զրույցում պատմել է, որ Ասկերանի այդ գյուղերի շրջակայքից և հայկական և ադրբեջանական ուժերի հետքաշման պայմանավորվածություն ձեռք է բերվել դեռ մեկ շաբաթ առաջ ռուս խաղապահների միջնորդությամբ, սակայն պայմանավորվածություն իրականացրել է միայն հայկական կողմը։ Պաշտպանության բանակին միջև այդ ինչքան ես տեղեկացված եմ, ռուսական կողմը դիմել էր, որ այդ պոստերը հանեին դեղից, հանել են այդ պոստերը, որ իմաստ չունի, երկու կողմ էլ պոստերը հեռացնում են, տեղ իմաստ չունի պոստ պահելու, բայց պարզվել է, որ հետո ադրբեջանցի եկել են տեղ նստել։ Ռուսական կողմը հիմի ռուսական կողմը գնացել է, որ այդ հարցերը կարգավորի։ Այսինքն մենք լեռնի կոպիտ ասած անտեր ենք թողել այդ բնագիծը, այդ պահին անտերը թողնված եղել։ Ընդհանրապես բնագիծ գոյություն չունի։ Այդտեղ ընդհանրապես բնագիծ գոյություն չունի, բազմաթիվ տեղեր, ոչ թե մենակ տեղ։ Անվտանգության առումով սա հաշվի չի առնվել, որովհետև պարբերաբար խոսվում էր, որ թշնամու նպատակը օրինակ քարագլխին հասնելն է։ Դուք մոռացել եք, որ ես պաշտպանության նախարար չեմ։ Հայտարարություն հայտարարություններ են հնչում, որ ներխուժելու են գյուղ, այսինքն հասկանալի չէ, որ այդ ուղղությամբ քարեր է ձեռնարկվելու, երբ որ հրաման է լինում, որպեսզի հետ քաշվեն։ Նույնպես եմ ասում, երկու կողմերը ըստ իմ ունեցած ինֆորմացիայի պայմանավորվել են, դա և ադրբեջանցի և հայերը, որտեղից այդ ֆլանգից հանում են իրանց դիրքերը, եթե չեմ սխալվում, մի շաբաթ առաջ, թե ինչքան, կոնկրետ չեմ կարող ժամկետը ասեմ, Ռուսաստանի կողմից, ռուսական այդ բանի կողմից առաջարկա եղել, հեռացել են տեղից։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը Բրյուսելում հանդիպել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Էրդողան-Մակրոն հանդիպումը տեղի ունեցել ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի շրջանակներում։ Ելիսայան պալատի հաղորդմամբ քննարկել են իրավիճակը Հարավային Կովկասում։ Թուրքիայի ղեկավարի հետ հանդիպման ժամանակ Մակրոնը հայտնել է իր երկրի վճռականությունը Միսկի խմբի շրջանակներում Ադրբեջանի և Հայաստանի միջև ճգնաժամի մշտական քաղաքական լուծում գտնելու հարցում։
Բացի այդ Մակրոնը գոհունակություն է հայտնել Թուրքիայի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղությամբ գործադրվող ջանքերի առնչությամբ։ Կողմերը նաեւ քննարկել են Ուկրաինայում ստեղծված իրավիճակը, կարևորելով հնարավորինս շուտ հրադադարի հաստատումը։ Էրդողանը հայտնել է, որ շաբաթվա վերջ կամ մյուս շաբաթվա սկիզբ տեսակապով զրուցել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, քնարկելու ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի ընթացքում իր հանդիպումների արդյունքները։ Իսկ այսօր նշենք, Թուրքիայի նախագահը հանդիպելու է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Ավելի վաղ Էրդողանը պնդել էր, թե Զելենսկին անձամբ ցանկանում է, որ Ռուսաստանի միջև միջնորդ լինի Թուրքիան։ Էրդողանը նաև մի շարք ուշագրավ հայտարարություններ է արել։ Ասել է, որ Ուկրաինան և Ռուսաստանը բանակցությունների 6 կետերից 4-ում մոտ են կոնսենսուսի։ Ղրիմի և Դոնբասի հարցում դեռևս կոնսենսուս չկա, նշել է նա։ Մեկ այլ հետաքրքիր հայտարարություն ևս արել է Էրդողանը, նա ասել է, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Ռուսաստանը բոլորից լավ ճանաչող առաջնորդներից մեկն է։ Ես մեջբերեմ նրա այս խոսքի հատվածը Ադրբեջանի նախագահի Թուրքիա կատարած վերջին այցի ընթացքում մեր հիմնական քննարկման թեման Ռուսաստանն ու Ուկրաինան են եղել։ Նախագահ Ալիևը Ռուսաստանի լավ ճանաչող առաջնորդներից է, նրա հարաբերությունները Պուտինի հետ հայտնի են բոլորին։ Իլհամ այս պատերազմի լավագույն վելուցաբաններից է, նշել է Թուրքիայի նախագահը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը ժամանել է Լեհաստանի Ժեշուվ քաղաք, որը գտնվում է Ուկրաինայի հետ սահմանից 80 կիլոմետր հեռավորության վրա։ Ուղևորության նպատակն է ցույց տալ Ուկրաինայում ռուսական ագրեսիային հակազդելու արևմուտքի վճռական տրամադրվածությունը։ Ժեշուվում Բայդենը կհանդիպի Լեհաստանի նախագահ Անջեյ Դուդայի հետ, կքննարկի խնդիրները, որոնց Լեհաստանը բախվել է կախված պատերազմական գործողությունների պատճառներով այդ երկիր տեղափոխված մի քանի միլիոն ուկրաինացիների հետ։ Ամերիկացի նախագահը նաև ցանկանում է շփվել Լեհաստանում գտնվող ուկրաինացիների հետ։ Ռուսաստանն իր ազդեցությունն օգտագործում է Եվրոպայի նավթով և գազով ապահովելու դիմաց հարևաններին հարկադրելու և մանիպուլացնելու համար։ Այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների նախագահ Բայդենը, հայտարելով նոր նախաձեռնության մասին, որն ուղղված է Եվրոպայի կախվածությունը ռուսական էներգառեսուրսներից նվազեցմանը։ Բայդենը նշել է, որ Միացյալ Նահանգները կօգնի Եվրոպային նվազեցնել այդ կախվածությունը ռուսական նավթից և գազից և մարդամակը բավարար պաշարներով ապահովել առաջիկա երկու ձմեռների համար։ Եվրամիության երկրների ղեկավարները Բրյուսելի գագաթնաժողովում հավանություն են տվել միության առաջին պաշտպանական ռազմավարությանը, ռազմավարական կողմնացույցին, որը նախատեսում է Եվրամիության արագ հակազդման ուժերի ստեղծում 5000 մարդահաշվարկով։ Այս մասին նշված է Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության գերագույն ներկայացուցիչ Ջոզեփ Բորելի հայտարարության մեջ։ Եվրամիությունը կշարունակի պայժամիջոցներ կիրառել Ռուսաստանի դեմ։ Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելը հայտնել է, թե պետք է քննարկեն, ինչպես փակել բոլոր սողանցքները։ Մենք պետք է բանակցենք երրորդ երկրների հետ, որպեսզի նրանք չներգրավեն սահմանափակումները շրջանցելու գործում, ասել է Միշելը։ Իսկ ահա Եվրահանձնաժողովը մտադիր է սկսել Ուկրաինայի, Վրաստանի և Մոլդովայի դիմումների քննարկումը արգացված ընթացակարգով Եվրամիության անդամակցելու թեկնածուի կարգավիճակ ստանալու համար։ Ավելի վաղ հիշեցնենք, Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Եվրախորհրդին ուղված ուղերձում ասել էր, որ Եվրամիությունը չպետք է ուշացնի երկրին եվրոպական ընտանիք ընդունելու որոշումը։ Ռուսաստանի դեմ տոտալ պատերազմի հայտարարված արևմուտքը չի թաքցնում, որ իր քաղաքականության նպատակը ռուսական տնտեսությունը խեղդելն ու ոչնչացնելն է։ Այս արձանագրումը արել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Սեփական և հակառակորդի կորուստների մասին ուկրաինական և ռուսական պաշտոնական աղբյուրները տարբեր թվեր են հրապարակում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը ներկայացրել է իր զոհերի թիվը Ուկրաինայի մարտերում։ Մինչ օրս ըստ աղբյուրի զոհվել է 1351 զինծառայող, վիրավորվել 3825-ը։ Կոնաշենկովը հավելել է, թե մեկ ամսվա ընթացքում ուկրաինական զորքերի կորուստը կազմել է մոտ 30,000 մարդ, այդ թվում ավելի քան 14,000-ը անդառնալի կորուստներն են, իսկ մոտ 16,000-ը վիրավորները։ Ուկրաինական կողմն էլ ներկայացրել է կորուստների մասին իր տվյալները, որոնց համաձայն Ուկրաինայի դեմ պատերազմում Ռուսաստանը կորցրել է մոտ 16,100 զինվորական։
Britaniei pașpanuțean nahararțiună în șen haitnumete, Ucraina ca în zinujin hajovele verea darsnel, verea scoguțiună Chievi arevel cum gătnă voch Tehan Chiverea. Britana ca în heta hozuțiun în amenoria regimă o veluțume tovialneră, aisor haortfele, te Ucraina ca în bană că haca harța cum escsel, hosto melio tanava ca în iuhuțeamp. Harafum rusa ca în zinujă șaul în acume Nicolaeve Șorgeanțeluiev depi Odessa șarj velu gorțoguțiună. Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է ելել եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելին պաշտոնում վերընտրվելու կապակցությամբ։ Ըստ Փաշինյանի, Եվրոպական միությունը և Հայաստանը համատեղ ջանքերով պայքարել են համավարակի տարածման դեմ, միահամուռ կերպով աշխատել պատերազմի հետևանքների վերացման և տևական խաղաղության հաստատման ուղղությամբ։ Չնայած այս բոլոր մարտահրավերներին, մեզ նաև հաջողվել է առաջ մղել մեր բազմաշերտ համագործակցության օրակարգը, գրել է իր ուղերձում Նիկոլ Փաշինյանը։ Վեդյում իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական հանդիպման ժամանակ միջադեպ է գրանցվել։ Պատգամավոր Ռուստամ Բաքոյանն է այդ մասին հայտնել Facebook-յան իր էջում։ Ոստիկանությունից էլ հայտնել են ավելի ուշ, թե վիճաբանության մասնակից 5 անձ բերման է ենթարկվել, դրանցից մեկը ստացել է մարմնական վնասվածք։ Նշենք, որ Կիրակի օրը կայանալու են Վեդի համայնքապետի ընտրությունները։ Քաղ պայմանագրի ցուցակը գլխավորում է Արարատի նախկին մարզպետ Գարիկ Սարգսյանը, իշխանության մրցակիցը իմ հզոր համայնք կուսակցությունն է։ Մի քանի տնտեսական թեմաների ևս անդրադառնանք, Moody's վարկանշային հեղինակավոր կազմակերպությունը վերաստատել է Հայաստանի կառավարության արտարժույթով և ազգային արժույթով երկարաժամկետ պարտավորությունների թողարկման B3 սուվերեն վարկանիշները։ Ուկրաինական հակամարտության և Ռուսաստանի դեմ պատժամիջոցների հետ կապված Moody's-ը վերանայել է Հայաստանի տնտեսական աճի այս տարվա կանխատեսումը մինչև 1.8%, միջդեռ նշենք նախկինում 5% էր սահմանվում։ Հաջորդ տարվա համար կանխատեսումը 5.5%-ից նվազեցվել է մինչև 3%։ Հայաստանյան բանկերում և փոխանակման կետերում 1 դոլարը գնում են միջինը 486, վաճառում 495 դրամով, 1 եվրոն գնում են 531, վաճառում 551 դրամով։ Ռուսական 1 ռուբլին գնվում է 4.43, վաճառվում 5.5 դրամով։ Մշտապես եղեք տեղեկացված, ծանոթացեք տեղական և միջազգային իրադարձություններին, դիտեք օրվա հրատապ լուրերն ու վելուցություններն առաջինով։ Վերջին լուրերն իմացեք առաջինը, բաժանորդագրվեք մեր YouTube-ի, Facebook-ի և Telegram-ի էջերին։ Այսքան ենք առանձնացրել այս ժամի համար, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, տաղավարում աշխատես Վալոդիա Մուշեղյանը, ապրենք խաղաղության մեջ։